Առաջ Աստված ինձ կտրամադրեն երեխաներ, ովքեր որ ունեն այդ խնամքի կարիքը, եւ փոքր-փոքր քայլերով կունենամ իմ խնամատարության կենտրոնը։ Մայր Թերեզան ասում էր, մայրությունը ամենամեծ կոչումն է։ Դուք նաև երկու երեխաների մայր եք։ Այո, ես երկու զավակներ ունեմ, ովքեր որ իմ կյանքի ամենալուսավոր կետերն են, ովքեր որ ինձ ուժ են տալիս, ցանկություն են տալիս, որ կարողանամ պարգևել նաև մնացած բալիկներին, ովքեր որ ունեն դրա կարիքը։ Փաստորեն դուք հիմա քայլեր եք ձեռնարկում, որպեսզի ձեր խնամքին վերցնեք երեխաներ։ Եվ որքանով ես եմ տեղյակ, խոսքը 1-2 երեխայի մասին չէ, այլ թվով ավելի մեծ երեխաների մասին է։ Այո։ Դե սկզբնական քայլերը 1, 2, 3 երեխայով առաջ կգնանք, պետք է քայլերով ապացուցենք, որ մենք կարողանանք մնացած երեխաներին տալ այն ամենը, ինչը որ անհրաժեշտ է։ Ցուցադրական ոչինչ չպետք է լինի։